Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Անցյալ անգամ մենք ձեզ հետ զրուցեցինք մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ, որ վերաբերում էր Փոքր Ասիա աշխարհամասի ընդհանուր առմամբ այնտեղ տեղակայված պետությունների, ժողովուրդների նրանց մասին մինչև 10-12 տարի մեր թվակությունից առաջ։ Մենք խոսեցինք, թե ինչ մշակույթներ են ստեղծել, որ տարածքներում են ապրել, ինչ արժեքներ են ստեղծել, մշակութային արժեքներ, խոսեցինք Պորտասարի, Քարահունջի, Քարահան Բլուրի եւ այլ տարբեր շինությունների մասին։ Հիմա մենք այսօր պիտի փորձենք խոսել այն ժողովուրդների մասին, որոնք ապրել են այդ տարածաշրջանում առանձին մի փոքր ավելի մանրամասն կերպով։ Սկսենք մեզ հայտնի, հայությանը հայտնի ամենահին բնակավայրերից մեկի մասին խոսելով։ Խոսքը գնում է մի երկրի մասին, որ ժամանակին կոչվել է Արատա։ Ուրեմն 1930-40 թվականներին, իհարկե մարդը ծնվել 1877-ին, բայց 30-40-ական թվականներին այս հռչակավոր պայծառատես մարդը, որի անունն էր Էդգար Քեյսի, հետաքրքիր կանխատեսումներ է արել։ Նա պայծառատես էր կոչվում, որովհետև նստում էր աթոռի վրա, աչքերը փակում էր եւ գնում էր իր նախկին կյանքերի մեջ եւ հիշողություններ էր առաջ բերում եւ պատմում էր մարդկանց եւ իր օգնականները գրի էին առնում այդ ամեն ինչը։ Եվ այնպես ստացվեց, որ այս մարդը այնքան բաներ պատմել անցյալից հազարավոր տարիների մասին, որ բոլոր նրա գրվածքները արձանագրվեցին եւ ստեղծեցին մի տուն-թանգարան, որը այսօր գտնվում է Վիրջինիա Բիչ քաղաքում, Վիրջինիա նահանգում, ծովի մոտ։ Իմիջիալոց ասեմ 1977 թվականի ես պատահաբար այնտեղ ընկա, ոչինչ չգիտեի, ոչինչի մասին ոչ մի բան չգիտեի, պատահաբար ընկա այդ գրադարանը եւ այդպես միտս մնաց։ Հետո հետաքրքրվեցի այս մարդու կյանքով, պարզվեց, որ նա շատ բաներ է խոսել եւ ամենահետաքրքիրներից մեկը մեզ համար կոնկրետ այն է, որ նա գրել է չի գրել, խոսել է եւ իր օգնականները գրել են, հետո տպագրել են բազմաթիվ գրքեր, որոնցից մեկի մասին հիմա պիտի խոսեմ, կոչվում է Edgar Cayce's Story of the Origin and Destiny of Man։ Այս գիրքը կարդում ես եւ հետաքրքիր բան։ Ուրեմն 75 էջի վրա կարդում եմ հետեւյալը, ասում է մոտավորապես Հիսուսի գալուց, այսինքն Հիսուսի ծնվելուց, մեր թվականությունից առաջ, մոտավորապես 11000 տարի առաջ մի սուրբ մարդ Ռաթա անունով գալիս է Կովկասյան լեռների արևելյան մասը, մեր կողմը, հարավ-արևելյան կողմը, եւ հանդիպում է Արարտ անունով մի թագավորի հետ, որ Արարատա երկրի թագավորն է եղել, եւ խնդրել է, որ իրեն տան ինժեներներ, արհեստավորներ, գիտնականներ եւ այլն շինարարներ եւ գնան դեպի Եգիպտոս, իր պատմածներն եմ ասում, եւ այնտեղ կառուցեն մեծ բուրգերը։ Եվ մեր թվականությունից առաջ 490-ից սկսած 100 տարվա ընթացքում նրանք իբր կառուցել են այդ բուրգերը, որի դեմ որևէ փաստ չկա կամ կողմ, միայն Էդգար Քեյսի խոսքերն են։ Եվ այս պատմության մեջ ամենահետաքրքիր մասը այն է, որ Աստվածաշնչում գրված է, որ մեր ջրհեղեղից հետո Նոյան տապանը իջավ հայերը ասում են Արադ լեռան վրա, բայց Աստվածաշնչում գրված է the ark landed on the mountains of Ararat, այսինքն Արարատի լեռների վրա իջավ, այսինքն Արարատը դա երկիր էր, Հայաստանի լեռների վրա իջավ։ Հաջորդ հազարամյակների ընթացքում այդ երկրի տարածքում առաջացել են հարյուրավոր, հազարավոր բնակավայրեր, որոնք այսօր իհարկե մեր հայտնի հնագետները պեղում են։ Հիմա այդ Արատա կոչված երկրի մասին բավականին շատ տեղեկություններ կան Հայաստանում եւ ընդ որում ինձ մեր տաղանդավոր վաղամերիկ պատմաբան Արտակ Մովսիսյանը միշտ նշում էր, որ այդ երկրի եւ ընդհանրապես հայության մասին գտնված հնագույն տեղեկությունների 90%-ը պատմության թանգարանի ներքնահարկում է, դեռ չեն էլ բացել, չեն էլ կարդացել։ Այսինքն մենք միայն այսբերգի գագաթն ենք ձեռք տվել։ Ուրեմն Արտակ Մովսիսյանը 1992 թվականին այս գրքույկը հրատարակեց Արատա երկրի մասին եւ այնտեղից շարունակվեց մարդկանց հետաքրքրությունը այս թեմայով։ Հետագայում իհարկե մեր սիրելի Արտակը
ուրիշ գրքեր հրատարակեց Հայաստանը Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակում, հետո էլ գրեց հայ ժողովրդի պատմության հնագույն մասը։ Ես ուղղակի ձեզ իմիջիայլոց ասում եմ, որ իմանաք։ Ուրեմն Արարատից հետո հետաքրքիր բան է տեղի ունեցել մեր տարածաշրջանում։ Ես ուզում եմ հերթով գնալ, որպեսզի որևէ շփոթմունք չառաջանա մարդկանց թե մտքում, թե հերթականության մեջ։ Տարիներ առաջ մեր հռչակավոր աստրոֆիզիկոս Պարիս Հերունին հայտարարեց, որ Քարահունջը կառուցվել է 7500 տարի առաջ։ Մենք անցած հաղորդման ժամանակ խոսեցինք, թե ինչպես դա կարող է 7500 չլինել, այլ 1 տարի եւս, մեծ տիեզերական տարի եւս պետք է գումարենք 25920 եւ շատ ավելի հավանական է, որ դա այդքան հին է, որովհետեւ քարերը ավելի շատ 33000 տարեկան են, քան թե 7000։ Այդ մասին մենք խոսեցինք անցյալ անգամ եւ պետք է հիմա ավելացնեմ, որ երբ որ մարդիկ այդպիսի գիտելիք ունեին, այդպիսի քաղաքակրթական մակարդակի վրա էին եւ տիեզերք էին ուսումնասիրում, բնականաբար նրանք կարող էին եւ պետք է որ շարժվեին նաեւ դեպի շրջակա երկրները, չասեմ, շրջակա տարածքները։ Եվ ահա այնպես ստացվեց, որ այդ ջրհեղեղից հետո ըստ այսօրվա ամերիկացի եւ եվրոպացի գիտնականների հաստատումների երկրաբանները, հնագետները բոլոր ապացուցում, որ հազարավոր տարիներ այդ ջրհեղեղից հետո ջուրը կամաց իջել է, առաջացել են նոր բևեռներ, քանի որ Երկրագունդը իր առանցքը փոխել էր 30 աշյան, ուրեմն նոր բևեռներ առաջանալու պայմաններում ինչ ստացվեց, ջուրը նորից գոլորշացավ, նորից հաստատվեց նոր բևեռների վրա եւ բնականաբար այն ջուրը, որ բարձրացել էր, իջավ եւ հավասարակշռվեց։ Ուրեմն դրա հետևանքով միջագետքում երկու գետերի Տիգրիսի Եփրատի արանքում տեղի ունեցավ ջրերի հոսք դեպի հարավ, դեպի Պարսից ծոց եւ ջրհեղեղի հետևանքով բերված այդ տիղմը առաջացրեց բնակլիմական այնպիսի պայմաններ, որ բեժի պայմաններ ստեղծեց հողագործության համար։ Հաշվի առնենք, որ հայկական լեռնաշխարհը հիմնականում լեռնաշխարհ է եւ այնտեղ գյուղատնտեսությամբ զբաղվելը բավական բարդ է եւ ժամանակը քիչ է, միայն ամառվա հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին կարող էին զբաղվել։ Այդ իսկ պատճառով շատ մարդիկ անկախ նրանից թե ինչ գենետիկ ծագում ունեին, տվյալ դեպքում խոսում ենք այն մարդկանց մասին, որոնք ապրում էին Արարատայում, իջան Տիգրիսով Եփրատով դեպի հարավ։ Եվ մեր թվականությունից առաջ մոտավորապես 4000 թվականից սկսած ըստ գտնված եւ թարգմանված փաստերի եմ ասում, շումերագետների թարգմանած փաստերի մոտ 4000 տարի մեր թվականությունից առաջ, նշանակում է սովորենց 6000 տարի առաջ մարդիկ իջան ներքև եւ տեղավորվեցին երկու գետերի միջև, որը կոչվել է միջագետք։ Սկզբում վերևում, որը հետո կոչվեց հայկական միջագետք, հետո ներքև իջան միջև գետերի դելտան, որտեղ որ թափվում են Պարսից ծոցի մեջ։ Եվ այնտեղ հիմնեցին իրենց համար մի նոր պետություն, որը հետաքրքիր այստեղ է։ Իրենք որևէ անուն չեն թողել, թե իրենց երկրին ինչպես են անվանում։ Հետագայում գիտնականները այդ երկիրը անվանեցին Շումեր եւ ժողովրդին էլ Շումեր անվանեցին, բայց հետաքրքիր հենց դա է, որ իրենց երկիրը որևէ գրային համակարգում երկրի համար անուն չեն թողել, բայց կառուցել են քաղաքներ, որոնք ունեն անուններ։ Հիմա ամենաառաջի հնագույն քաղաքը, որ իրենք կառուցեցին, Ուր, Նիպուր, Ուրուկ, Էրիդու, Լագաշ, Լարսա, Քիշ, Ումմա, սրանք այն քաղաքներն էին, որոնք կառուցվել էին երկու գետերի միջև։ Եվ այստեղ կառուցվեցին սրբավայրեր, իրենց աստվածները կային, չգիտեմ աստվածները իսկապես դեզերքից իջած աստվածներ էին, թե իրենց ստեղծած եւ իրենց հավատամքային կառույցներում տեղ գտած պաշտամունքային երևույթներ էին, ամեն դեպքում նրանց համար ունեին պաշտամունքային կենտրոններ, զիգուրատներ ասում են, գիտեք այդ զիգուրատները, այդ բուրգի մի ուրիշ տեսակն է։ Եթե բուրգը եգիպտական հարթ է կողմերը, ապա այդ զիգուրատները ավելի աստիճանավանդակի նման են։ Եվ այդտեղ այդ Շումեր կոչված երկրում ստեղծեցին մի արտակարգ բարձր մակարդակի քաղաքակրթություն, որը այսօրվա շումերագետները հայտարարում են եղել է պատմության ընթացքում ամենաբարձրագույն մակարդակի թե գիտությունը, թե շինարարությունը, թե աստղագիտությունը, որովհետև այնտեղ գտել են այնպիսի արձանագրություններ, այնպիսի նկարներ, որոնք կարծեք թե 3-4 օր արած լինեին։
այսինքն տիեզերք թռչող տիեզերական մեքենաների նկարներ, էլեկտրական բատերիաների նկարներ, էլ թռչող ափսեների նկարներ, թռչող առարկաների նկարներ եւ այլն եւ այլն։ Ամեն ինչ։ Այս Շումեր կոչված երկիրը գոյատևեց մինչև մեր թվագրությունից առաջ մոտավորապես 2000 թվականի շրջանը, երբ Ագադե քաղաքից հզորացած Սարգոն առաջին թագավորը, որ դարձավ այդ ակադացիների առաջին հզոր թագավորը, գրավեց, այսպես ասած, Շումերի տարածքը եւ չնայած մշակույթը չոչնչացրեց, բայց ներառավ իր պետության մեջ, այն ժամանակ այդպես էր գալիս գրավում, յուրացնում էին եւ այդ մշակույթը շումերական կոչվածը գոյատևեց մինչեւ 1750-1800 թվականների մեր թվականությունից առաջ։ Նրանից հետո Ագադեի ակադական թագավորությունը թուլացավ, ասորիները նրանց գրավեցին, դարձավ Մեծ Ասորեստան, հետո էլ Մեծ Ասորեստանը դիմացավ մինչև մեր թվականությունից առաջ 612 թիվ, երբ որ արդեն պարսիկները, հայ թագավորը, Կուրոշը եւ միացյալ ուժերով գրավեցին, քանդեցին թե Բաբելոնը, թե Նինվեն, Ասորեստանի մայրաքաղաքը, եւ այսպես պետությունները իրար գրավելով, իրար քանդելով, ցած հերթականությամբ առաջ էին գրում։ Սա մեր հարավ-արևելյան մասում, մեր տարածաշրջանի։ Հիմա հետաքրքիր է, որ այդ Սարգոն անունով թագավորի թոռը, որը պատմության մեջ մնացել է Նարամսին անունով, թագավորը դարձել մոտավորապես 2260 թվականի մեր թվականությունից առաջ։ Նա իր արձանագրություններում թողել է հետաքրքիր, ինչու եմ այս մասին խոսում, որովհետև նա թողած արձանագրություններն են մեզ հետաքրքիր, որը փաստեր է բերում մեր մասին։ Նա գրել է իր արձանագրությունների մեջ, որ ինքը հարձակվեց հյուսիսային երկրների վրա եւ 17 երկրների թագավորներ միացան, բանակ ստեղծեցին եւ իր դեմ կռվեցին եւ ինքը հերոսաբար կռվելով հասավ միտեղ, որ այսօր մեզ բոլորիս հայտնի է որպես Հայաստանի հայ ժողովրդի համար Տիգրանակերտ անունով, իսկ թուրքերի եւ քրդերի համար Դիարբեկիր անունով, միջև այդտեղ է հասել։ Եվ հետաքրքիր է, որ թողել է այն թագավորների եւ երկրանունների անունները, որոնց թագավորները իր դեմ կռվել են։ Ես միայն մի քանիսի անունը տամ, որտեղ շատ բարդ են հիշել, կարիք էլ չկա, ուղղակի հիշեք, որ նա նշում է, որ իր դեմ էր կռվում Շութարնա անունով, որը Միտանիի արքան էր, Էրմինա անունով արքան, որ ասորերեն թարգմանված Ուրարտուի, այսինքն Արատայի թագավորն էր, Ուրզանա արքան, որը Մուսասիրի, ասորերեն Մուսասիր, հայերեն Արդինի թագավորն էր, Հուկանա արքան, որը Հայասայի թագավորն էր, Դատանա արքան, որը Խապաշկինայի թագավորն է, դա Խապաշկինան էլ շրջանը ինչ որ տարածք է եղել, Թելուսինա թագավորը, որ Անդիայի թագավորն է, եւ այսպես 17 շրջանների ղեկավարներ, թագավորներ միացել են եւ այս Նարամսինի դեմ են կռվել։ Իր ասելով, ինչպես նշեցին, նա հասել է մինչև Դիարբեկիրի շրջանը, Տիգրանակերտ։ Եվ հետո իհարկե կորցրել է եւ իր կայսրությունը եւ ամեն ինչ դրանից հետո քայքայվել մեկը մյուսին ջարդելով, կոտորելով վերացել են, բայց բարեբախտաբար այդ թագավորությունները եղել են միջագետքում, որտեղ որ հիմնականում շատ ավազ կա եւ ինչ է եղել դրանց քաղաքները կործանվելուց հետո ինչ որ կարող էին թալանել տանել, ասենք հարստություն, ոսկի, ադամ, չգիտեմ, արծաթ, զարդեղեն, այդ ամենը թալանել այլ են, բայց գիր գրականությունը, որ գրվել է կավեսալիկների վրա, դրանք մնացել են գրադարաններում եւ բարեբախտաբար ավազը փակել է այդ ամեն ինչը Նինվեի գրադարանը, Բաբելոնի, շումերական արձանագրությունները նրանց տարբեր քաղաքներում բոլոր մնացել են ավազների տակ մինչև 1870-80 թվականները, երբ գիտնականները, արևմտյան գիտնականները, գերմանացի, անգլիացի, ֆրանսացի կարողացան գալ եւ պեղել, հանել այդ ինչպես ասեմ, անգնահատելի հարստությունը, որ կավեսալիկների վրա է եղել։ Հիմա ես ձեզ մի քարտեզ պիտի ցույց տամ, որը տպագրված է եւ այն գեղեցիկ է, ցույց տալիս այն տարածաշրջանը, որի մասին հիմա պիտի խոսեմ, այսինքն մենք արևելյան Հայաստանից պիտի անցնենք արևմտյան Հայաստան, կենտրոնական եւ արևմտյան Հայաստան։ Հիմա ես ձեզ այդ քարտեզը ցույց կտամ էկրանի վրա, տեսեք, մեջտեղը գրված է հաթի, տեսնում եք, մեծ գծով գծված է։
ուրեմն այս քարտեզները բոլորս անունները բան մենք հայերս սրա հետ կապ չունենք, որովհետև մենք այդքան բավարար խելք ու կարողություն չենք ունեցել, որ զբաղվենք մեր պատմությամբ, եւ բարեբախտաբար որոշ գիտնականներ գերմանացի անգլիացի զբաղվել են այս հաթի կոչված պետության պատմությամբ եւ պարզվել որ այս հաթերը հայերն են, մեր հնագույն տեսակն է եւ նրանք նույնպես մեծ հզոր պետություն են կառուցել, որի մասին քիչ հետո խոսեմ։ Հիմա պատկերացեք այդ ամբողջ տարածքը, որ այսօրվա Թուրքիա կոչված պետության կենտրոնական շրջանն է։ Հիմա եթե այդ շրջանագծի մեջտեղը նայեք, այնտեղ մի հատ լիճ կա, եւ այդ լիճը աղի լիճ է, որ համարյա չորացած է։ Դրա վերևում գրված է Անգորա, որ այսօրվա Անկարան է, եւ նրա կողքը այդ հաթի պետության մայրաքաղաք Հատուշան է։ Ուրեմն սրանք եթե ուշադրին եք այս կողքի տարածքները, ես ձեզ համար կարդամ, հաթի, կասկան վերևն է, Թումաննա, Պիտասա, Կիզուվանդա, Թարհունտասա, սա այն ժամանակվա արտասանությամբ է գրված անունները, Հապալլա, Լուկա, այս Լուկա անունը շատ հաճախ օգտագործում են հույները եւ այդ Լուկան տեսնում եք ձախ կողմում միջերկական ծովի ափին է, այսօրվա Ադանայից դեպի արևմուտք, դեպի միջերկական ծով Միրա Արզավա, այդ Արզավա պետությունը որ կա հաթից դեպի արևմուտք այսօրվա կենտրոնական Թուրքիայի մասն է։ Հիմա ես ցույց տամ իմ ստեղծած այս քարտեզի վրա, հիմա տեսնում եք այս Լուկա Արզավա այսրանք հիմա այսօրվա Թուրքիայի արևմտյան մասում են գտնվում։ Ուրեմն սրանք հին անուններն են իրենց, այդ ժամանակվա 2000 տարի մեր թվագրությունից առաջվա անուններն են։ Եվ պատկերացրեք այդ ժամանակ մեր թվագրությունից առաջ 2000 տարի մոտավորապես առաջ այստեղ կազմավորվել են հզոր հաթերի երկիրը, հարավում Եգիպտոսը, որ ավելի շուտ 3100 թվին մեր թվագրությունից առաջ սկսել է որպես այսպես կոչված Old Dynasty, հին դինաստիան արկատողմն է սկսել կառավարել Եգիպտոսում, երկու բար հետո Եգիպտոսից խոսենք, ուրեմն կենտրոնում Թուրքիայի այսօրվա հաթերի երկիրն է, հյուսիսում Հայաստան է, իսկ արևելքում մեր Արարատան էր։ Դե հիմա մի երկու բառ, համեմատության համար մի երկու բառ Եգիպտոսից խոսենք, ըստ եգիպտացի պատմաբան Մենաթոնի, սա իրենց մարդն է, իրենց պատմաբանն է, իրենց գրածն է, նրա գրածն է, մենք ոչ մի բան չենք կարող ոչ ավելացնել, ոչ պակասացնել։ Այս Մենաթոնը ապրել է մեր թվագրությունից առաջ երկրորդ դարում, ներողություն 3-րդ դարում, 210-20-րդ դարում եւ գրել է հետաքրքիր մի բան, ասում է մեր երկրում նկատի ունի Եգիպտոսը, որ հայերը այն ժամանակ անվանում էին Մսր, Եգիպտոս չեն ասել, Մսր են ասել այդ երկրին։ Մսրամելիք բառը տեղից է գալիս։ Ուրեմն այդ տարածքում ասում է մոտ 10000 տարի առաջ ապրում էին երկնային աստվածները։ Հետո մի քանի հազար տարի հետո մինչև 3000-ը ապրում էին երկրային աստվածները։ Հետո երբ որ հին արկայատողմը եկավ իշխանության, մեր երկրում սկսեցին տիրել երկրային թագավորները։ Այսինքն հռչակավոր լեզվաբան անգլիացի Վադելը ասում է, որ այդ տարածքը այդ հին դինաստիան հիմնեցին այն մարդիկ, որոնք եկել էին Շումերից, տեղափոխվել, եկել էին Շումեր, նրանց հնագույն առաջնորդն էլ անունն եղել է Մենես, սա է հիմնադրել հին թագավորությունը։ Դա այդքան ուղղակի առերևույթ Եգիպտոսի մասին, որը մի քանի արկատողմեր է փոխել, մի քանի 3000 տարի գոյատևել են մինչև հռոմեացիների գալը։ Դա ուղղակի Եգիպտոսի մասին, բայց հետո երբ որ առիթը կա, նորից Եգիպտոսի մասին մի փոքր կխոսենք։ Ուրեմն մեր արևելյան Հայաստանի մասին, ինչքան հնարավոր արևելյան մասը, հայկական լեռնաշխարհի արևելյան մասին ձեզ մի քանի բառ ասեցի, դա թող մնա առայժմ, որովհետև չեմ ուզում նրա մասին մանրանալ, բայց իմ նպատակն է, իմ ցանկությունն է ավելի շատ ժամանակ տալ, նվիրել մեր արևմտյան Հայաստանի կենտրոնական մասի գոյություն ունեցող, կենտրոնական մասում գոյություն ունեցող այդ պետությանը, որը կոչվել է հաթերի երկիր, իրենք իրենց անվանել են հաթեր եւ նրանք հսկայական կայսրությունն են ստեղծել,
իջել են մինչև Եգիպտոսի հետ են պատերազմել 13-րդ դարում մեր թվականությունից առաջ, Հուրի Միտանի հետ են կռվել, Հուրի Միտանին եղել է այսօրվա կենտրոնական Ասիայի հարավային մասը, սահմանակից են եղել, Հուրի Միտանի սահմանակից է եղել Եգիպտոսի հետ եւ Միջագետքի հետ։ Հուրի Միտանին տիրել է նաեւ հյուսիսային, այսպես կոչված հայկական Միջագետքին։ Ուրեմն այնտեղ եղել է նաեւ Սուբարտու անունով պետությունը։ Այս բոլոր պետությունների անունները ես որ նշում եմ նրա համար է, որպեսզի մենք վերջապես արթնանանք լեթարգիական քնից եւ հասկանանք, որ այդ ամբողջ փոքր Ասիա կոչվող տարածքում ապրել են միայն մի տեսակ ժողովուրդ, որոնք 10,000 տարվա ընթացքում իրարից հեռացել են, բաժանվել են, թշնամացել են, կռվել են իրար հետ եւ ի վերջո պիտի հաջորդ անգամ խոսեմ այն մասին, թե այդ անդադար պատերազմները ուր տարան այդ ժողովուրդներին բնականաբար դրանք չէին մտածում թե 4-5,000 տարի իրենցից հետո ինչ է տեղի ունենալու նրանք կռվում էին այդ օրվա պայմաններից ելնելով այդ օրվա նպատակներից ելնելով թագավորները կռվում էին այդ օրը իշխան լինելու այդ օրը իշխանություն ձեռք բերելու եւ թագավորություն ստեղծելու երազանքով եւ նպատակներով եւ հաջորդ անգամ խոսեմ այն մասին թե ի վերջո այդ ներքին պատերազմները մեկը մյուսի դիմաց մեկը մյուսի դեմ իրար կոտորելու, ջարդելու, թալանելու այդ պատերազմները ուր տարավ ոչ միայն հայերին, եգիպտացիներին, ասորիներին, ակադացիներին եւ այդ ամբողջ տարածաշրջանում ապրող ժողովուրդները իրար կոտորելով, իրար սպանելով եւ իրար թալանելով իրենց հարստությունը ում թողեցին այսօր սիրելի բարեկամներ ես կկանգնեմ այստեղ հաջորդ հաղորդման ժամանակ ես կանդրադառնամ Հաթերի երկրի կոնկրետ պատմությանը ցույց կտամ ձեզ նրանց նկարները թե հաթերը ինչ արեցին, ինչպիսի երկիր ստեղծեցին, ինչպես էին նրանք կռվում իրենց հարևանների հետ ես նշեցի, նաև չմոռանամ հիշեցնել որ նրանք կռվում էին նաև այսօրվա Հունաստանից եկած այդ թափառաշրջիկ ցեղերի դեմ, որոնք իրենց հելեններ էին անվանում, տրոյական պատերազմի մասին խոսենք, սիրելի բարեկամներ, մեզ շատ հետաքրքիր ճամփորդություն է սպասվում դեպի մեր թվականությունից առաջ 2000 թվականները Արևմտյան Հայաստանում։ Այսօր այսքանը, շնորհակալություն ձեր ուշադրության համար, հաջորդ անգամ կհանդիպենք։